Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք նախաձեռնեցինք անցած հավաքը, հիշում եք, ստեղս այդ անը շուտով մի որոշ խորհրդակցություններից հետո ֆորմալիզացիայի գործընթաց կգնա, կոմիտե կձևավորենք եւ կփորձենք process գեներացնել։ Քաղաքական պատասխանատվությունից ես չեմ վախենում։ Բայց մյուս կողմից պետք է հաշվի առնենք ռեսուրսները, պետք է նպատակային գործնական պլան ունենանք, որպեսզի չզախողենք, որտեղ հասարակությունը առանց այն հուսահատ վիճակում է։ Բայց այս իշխանությանը պետք է վերաբերվենք այնպես, ինչպես ֆրանսացին վերաբերվել են վիշիստական ռեժիմին, որ ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում, սկզբունքային ոչ մի տարբերություն չեմ տեսնում, որովհետև այն ինչ տեսնում ենք, բացարձակապես օտարի օրակարգ է, այն ինչ տեսնում ենք կապ չունի նույնիսկ այն հանգամանքի հետ, որ Հայաստանը պարտվել է։ Ես համարում եմ, որ պարտության դեպքում, այո, հակառակորդը դե կարող է ինչ-որ լեգիտիմ պահանջներ քեզ ներկայացնել, բայց այն պահանջները, որ հիմա մեզ ներկայացվում են, լեգիտիմ չեն բարոյական իմաստով, քաղաքական իմաստով եւ այլն եւ այլն։ Եվ ակնհայտ ունենք մի վիճակ, որ Հայաստանի իշխանությունը կորցրել է թարապես ինքնաբավությունը, կորցրել է քաղաքական պետական որևէ դիմագից, եւ շատ նման է նրան իրավիճակը, որ մենք կարծես Հայաստանը ղեկավարի Ադրբեջանի նախագահի փոխանորդ։ Այդպիսի տպավորություն է, իշխանության տարբեր ֆիգուրները դարձել են ադրբեջանական նարացիվի դեսպաններ Հայաստանը։ Մնայք դրանց խոսույթը, ասասները, դրանց հավաքական կարծիքը արտահայտել է Գևորգ Պապոյանը, այնշոր ԿՊ փոխնախագահ, որ առաջարկում էր անկախության նոր սահմանել սեպտեմբերի 19-ը, Արցախի կործանման օրը։ Արցախի կործանման օրը կամ Մյունխենի հայ համայնքի հետ հնչեցրած հայտարարությունների արկածախնդրությունը, բոլորդ կարող եք նույնիսկ ինքնուրույն դատեք։ Եվ ճիշտ ասեց պարոն Մանուկյանը, տարիներ շարունակ Հայաստանի արտաքին անվտանգության հիմքը եղել է Հայաստանի բալանսավորված քաղաքականությունը։ Մարդիկ, որոնք ամբողջ օրը խոսում են Հայաստանի ինքնիշխանությունից և իբր Ռուսաստանից Հայաստանի ազատագրման մասին են խոսում, Հայաստանը վերածել են արևմտյան շահախմբերի սատելիտի։ Հիմա մենք այդ վիճակի մեջ ենք։ Սկզբունքորեն ինքնիշխան երկրի քաղաքացու համար մերժերի պտի լինի ցանկացած օտար կախվածություն, դա կլինի ռուսականը, թե արևմտյանը, միևնույն ժամանակ մենք չպտի ամբարտավանություն ունենանք հակառուս կամ հակարևմտյան լինելու։ Այս երկուսն էլ շատ կարևոր է, դա բանաձևը բանասավորված արտաքին քաղաքականությունն է։ Այս իշխանության օրոք այդ տրամագծորեն ընդհանրապես 180 աշյանով շրջադարձ եղավ, 180 աշյանով, ու հիմա սրանք են մարդկանց են ռուսամետ ասում, որոնք 1997-98 թվականներին կարգավորման գործում էին առաջարկում, որպեսզի օտար կախվածությունը թուլանա Հայաստանը։ Առանց համաչելի այդ մարդկանց ռուսամետ են ասում։ Եվ ընդհանրապես, երբ որ մենք, ես օրինակ նոր ասեցի, արևմտյան սատելիտի է վերածվել Հայաստանը, բացարձակ չի նշանակում, որ ես դեմ եմ արևմուտքի հետ համագործակցության խորացմանը, բացարձակապես։ Ուղղակի դա չպիտի տեղի ունենա, օրինակ, հայ-ռուսական հարաբերությունների հաշվում։ Ոչ էլ հայ-ռուսական հարաբերությունները պիտի այնպիսին լինեն, որ փակեն մեր պատուանը դեպի արևմուտք։ Բոլորը
այս բալանսի խախտումները խիստ վտանգավոր են Հայաստանի համար։ Ես կարծում եմ, որ հատկապես վերջին օրերին կա ավաստան էստեղ ներկա ուսանողներ, ուսանողական խմբերի հետ եմ շատ երկար քննարկել հնարավոր շարժման ընթացքը, նաև այլ մարդկանց հետ։ Ես խոսում եմ, ես հանդիպում եմ բրեթե բոլոր կուսակցությունների, ընդդիմադիր կուսակցությունների ղեկավար անդամների հետ, և ես կարծում եմ, այո, պարոն Մանուկյանը ճիշտ է ասում, որ սա այն հարցն է, որ առանձնապես ընտրության տեղ չունենք, այսինքն ընտրության տարբերակներ չունենք։ Նույնիսկ անհարմար է ասել, ընտրում ենք ինքնիշխան պետությունը, թե ադրբեջանական ենթապետության վերազվելու հեռանկարը, կամ երրորդ հանրապետությունը, թե Նիկոլ Փաշինյանը։ Սրանք նույնիսկ վիրավորական երկընտրանքներ են, որովհետև մենք մեր ընտրությունը կատարել ենք 36 տարի առաջ այս օրը, հետո 1990 թվականի մայիսի 20-ին, հետո 1990 թվականի օգոստոսի 4-ին, հետո 1991 թվականի սեպտեմբերի 21-ին, հետո 1991 թվականի հոկտեմբերի 16-ին, և այսպես շարունակ, կարող եմ այդ հետոները այսպես թվարկել։ Այդ անկախության կայացման այս կարևոր ամսաթվերից յուրաքանչյուրը շատ ավելի նշանակալից են ու շատ ավելի խորքային հետևանքներ ունեն մեր պատմության մեջ, քան մի խմբակի քմահաճույքը։ Ու անցած անգամ այստեղ պարոն Մանուկյանը մի շատ ճիշտ դիտարկում արեց, ինչքան մենք ուժեղ լինենք, Նիկոլ Փաշինյանը ընկերկելու է այս հարցում։ Ինչ, բայց ես 30 տարի այդ մարդուն ճանաչում եմ, այդ մարդը քաղաքական ոտառություն ունի, զգում է հասարակական այդ բուրցը, և ես վստահ ասում եմ, որ նա վախենալու է գնալ մի հատ արկածախ ընտրության ներսում, հանուն իր իշխանության պահպանման նա հաշվել գիտի, երկրի հարցերում հաշվել չգիտի, որը կարող է բերել իր իշխանության կործանման։ Բայց մեծ հաշվով, այո, դառնելու է շարժում, որի առաջին հանգրվանը լինելու է հարակվեի չեղարկումը, երկրորդ հանգրվանը պետք է լինի հենց Նիկոլ Փաշինյանի հեռացումը, անխուսափելի է, որովհետև ինքը ճիշտ հակառակ դրամաբանության մեջ է տարել երկիրը, քանի որ չակվել էր 36 տարի առաջ այս օրը։ Հայաստանը տեսել է թերմիդոր 1958 թվին, բայց հավատացեք, ես ինչ որ հիմա մենք տեսանք, շատ ավելի սարսափելի է 2018-ից հետո տեղի ունեցածը, որտեղ եթե 1958-ին ժողովրդը մասնակից չէր այդ պրոցեսին, 2018 թվին սա արել են ժողովրդի, այսքան լեգիտիմության քողի տակ է արվել, որը ավելի սարսափելի է, քան 98-ի իր հետևանքներով։